Փաշինյանն ասում է, եթե իրենք չընտրվեն սեպտեմբերին, պատերազմ է լինելու։ Ինչու է այս ձեզ շանտաժանում Փաշինյանը, եւ դուք այն մարդն եք, ում հետ նա կարող է այս ձևով խոսել։ Բայց գիտեք ինչ, Փաշինյանն էր, որ եղավ պատերազմ։ Ինչի մասին է խոսքը։ 44 օրյա պատերազմը Փաշինյանի օրոք չէր, Ջերմուկի դեպքերը Փաշինյանի օրոք չէին, ինչի մասին է խոսքը։ Չի կարելի այդպես։ Ես կարծում եմ դա ուղղակի վախի մթնոլորտ ստեղծելու համար են այդ հայտարարությունները։ Շանտաժանը, որովհետև ինքը չի ուզում իր աթոռից վեր կենա։ Շատերը կասեն, որ ինքն է, բայց մեզ ոչինչ չունենք։ Արարատ չունենք, Արագած չունենք, Սև լիճ չունենք, Շուշի չունենք, ոչինչ չունենք։ Մենք ոչինչ չունենք, ընդամենը մի փոքր հող ունենք։ Էդ էլ հեսա կտա էլի Թրամփին շատ գեղեցիկ ձևով, էլի մենք ոչինչ չենք ունենա։ Հենց այդտեղից էլ վախեցնում ա խեղճ ժողովրդին։ Էս մեր հայությունն էլ արդեն վախեցած։ Թող լինի։ Հայ ազգը միշտ էլ պայքարի մեջ եղել ա, միշտ էլ կարա լինի պայքարի մեջ, իսկական հայերը, որ որ հայրենասեր ա։ Իսկ իրան նման շեզոֆրենիկներ, նրանք վախկոտ են։ Նրանք իրենց աթոռից են մենակ, հանկարծ աթոռը տակներից չփախչի, կառչած են տեղից։ Էդ են ուզում իրանք։ Պատերազմից չենք վախենում։ Ես չորրորդ պատերազմն ամուսինս մասնակից ա, չգիտեմ, մենք չենք վախենում պատերազմից, բայց հաստատ եմ ասում, լավ ա մեռնել կանգնած, քան ապրել ծնկաչոք։ Էդ էլ, չգիտեմ, մեզ տակուց այդ գաղափարով են սնել։ Մենք կյանքում չենք կարա ծնկաչոք ապրենք։ Նախ պատերազմները մենք գիտենք, որ լինում են հիմնականում երկու բանի համար՝ կրոնական եւ տարածքային։ Իսկ եթե ինքը կոչ անում պատերազմի, ուրեմն նախնական տվյալներով ինչ որ պայմանավորվածություն ունեն որոշակի տարածքների հանձնման վերաբերյալ։ Իսկ եթե ինքը չընտրվի, ուրեմն պատերազմի միջոցով այդ տարածքները պետք է վերցնեն։ Որ իրան ընտրեն։ Ինչի համար։ Որ նորից իրան ընտրեն։ Մինչև սեպտեմբեր էլ կարող է պատերազմ լինի։ Մինչև ընտրություններ դաժե կարա պատերազմ լինի, այնպես չի որ ինքը որ ընտրվեց, պատերազմ չի լինելու։ Ինքը ընտրվեց, ասելու են էս հողը տու, էս հողը տու, էս տարածքը տու, կայնելու ասի ժողովուրդ, դե ուզում են չտանք, կռիվ եք ուզում, դե կռիվ արեք, էդ է ասելու։ Պատերազմից չենք վախեցել, պատերազմի մեջով անցել ենք, բայց եթե այսօր պետք է էդի ընդունենք, որ պատերազմ չլինի, բայց լինենք նսեմացված վիճակում, ես դա չեմ ուզում։ Ղալաթ անեմ, խե պատերազմ է լինելու։ Պատերազմ է լինելու։ Ղալաթ է, Փաշինյանն ասեմ։ Էդ սուտ ա, էդ իրանից կախված չի, պատերազմը իրանից կախված չի։ Ալիև որ ուզի հարձակվելու ա, չի հարձակվի, ինձ թվում ա, աշխարհը կաղնած ա։